Mezi me kugar ku men pene gnum men kandeh inch vor meka dursa gali meng mer hartsere mer pahanj dnum enk asma lav es hartse klutsenk bats knerek yes es hartsum yes es hartsin chem kara patasxanem pti inch vor meka ga patasxani chgiden kov gali sa nor spasetsink spasetsink arrotvanis michev jamu kanisner 2-sants keser ekel asma meng voshin ban chen kara patasxanenk jogovort et 45 որ հպարտ զինվոր էի ասում քաջ զինվոր զինվոր ցավը տանեմ եկեք կանգնենք այդ երեխեք ովքեր ողջ են մնացել գոնե թե ու թիկունք լինենք այդ երեխեքը գան հասնեն տուն ունեն առողջական խնդիրներ ունեն հիգիենայի խնդիրներ բայց էլի եմ ասում մենք այդ բոլորը որպես ծնող պատրաստ ենք մեր երեխանի համար անելու մենք պետությունից ոչ մի բան չենք ուզում ոչ ուզում ենք մեր երեխեքին հաց տա ջուր տա բժշկի տանի ամեն ինչ մենք պատրաստ ենք անելու բայց գոնե երեխեքին հանի անվտանգությունը արտավորա ինքը հոգա երեխաների Մանե Գևորքյանը ասել է պետք է ինչ որ մեկը գա նայիրի ազգանունը չգիտեմ բայց հիմա էլ ասում են որ նախարարությունից են մարդ սպասում սպասում են թե երբ է նախարարությունից մարդ գալու մենք այդտեղից են գալիս կասեք ասենք սա ի՞նչ է ոչ մեկ պատասխան չունի արդյոք այսօր ոչ մեկ պատասխան չունի զինվորի ծնողին ծնողներին Ես ի՞նչ է կատարվում։ Ասեք էլի ժողովուրդ, մի հատ ասեք էլի։ Ասա Մարկուի ջան։ Զինվոր, որ պատերազմի օրերին կռվել է, ձեզ է պաշտպանել ժողովուրդ։ Ասում էիք զինվորի մայր, հպարտ պիտի լինեք, որ զինվորի մայր եք։ Հպարտ ենք։ Հիմա պատասխան ենք ուզում։ Թող ինչ որ մեկը գա, մեզ պատասխան տա։ Մենք պաշտպանության նախարարությունում էինք։ Փոխանել եք ուզում, խոստանում եք, իմ թորանը առաջարկել են 420,000 օֆիցեր, ասում եմ չհամաձայնվես, պետք չի քեզ։ Տարեք պայմանագրային ծառայողները, թող փոխանան, նրանց փոխարեն կանգնեն, վարձով աշխատեն։ Դա ընդունելի է, ոչ մեկը բան չի ասի։ Ես ասեմ նոր սահմանները, նոր սահմաններն էլա, չէ՞, պետք պահել ու պետք է պահեն այս սիմբոլները, ինչ կպատասխանեն։ Որ նոր սահմանների մասին է խոսքը։ Նախին տներեք, նախին տերիտորիաները շատ ավելի շատ էին, ընդեղ ավելի շատ զինվորեր պետք։ Ավելի փոքրացել է Ղարաբաղից, բան չի մնացել։ Իսկ Հայաստանի սահմանը ընդհակառակը շատացել է արդեն ճշնամու հետ։ Ուրեմն թող գան ստեղ այդ ծառայությունը, մենք բան ենք ասում, չենք ասում։ Ամբողջ զորքը գրիպով հիվանդ է, գիտեք։ Բոլոր երեխաները խոսելուց հասում են, բոլորի քթերից թափում է։ Անգամ քթի կաթիլներ չունեն այդ երեխաները։ Այդ երեխեքը մենք դրսում կանգնեցինք մի ժամ, մրսեցինք, չկարողացանք։ Այդ երեխաները պատերազմի օրերին ամբողջ ժամանակ եղել են դրսում, եւ ցերեկը եւ գիշերը քնել են դրսում։ Առանց այդ 600 կիլոգրամանոց չափազանցում եմ, գիտեք, շատ ծանր սապոգները հանելու։ Եվ 20 օր պատերազմի ավարտից հետո իրենք նույն վիճակում շարունակում են ապրել։